Հաստակավոր արտիստ, որ երգում է այն երգերը, որոնք հային իր տեսակի մեջ են պահում։ Հնարավոր է, ուրիշ գործով զբաղվեմ, բայց երգարվեստում ես չեմ փոխի։ Իսկ ինչպիսին է սիրված երգիչը խոհանոցում։ Մենք ընտանիքով սիրում ենք համեղ դելիք ուտել։ Ես այս հատվածից կարող եմ, չէ՞, մի հատ։ Բրդուճանը վաղվա համար է, այսօրվա համար չի։ Դու խոսո։ Համեղ, սննդարար եւ ախորժալի ճաշացանկը արդյոք կգերազանցի 3000 դրամը, կիմանանք հաղորդման վերջում։ Նախաճաշ, ճաշ, փորձություն ա, էլի՞ չէ՞, իրական։ Հիմա կարանձնացնենք մի ոդը, հավո։ Մի ոդը դերերում, հա։ Մի տնից չենք, մի օրի ենք։ Տեֆլոնից դու մուֆլոնն ես։ Տեֆլոն, մուֆլոն ցանկացեք։ Ինչ ասեմ։ Դուք ես, բարեխոսը։ Այսպես, Կիրակի 10-ից 10-ին, երկրի եթերում։